Անպտղություն, երբ ամուսնական զույգը շուրջ 1 տարի ապրելով ակտիվ սեռական կյանքով չկիրառելով բեռնական խիչ մեթոդներ, չի արձանագրում հղիություն։ Նախկինում անպտղության հիմնական մեղավորները համարվում էին կանայք։ Ընդունված էր համարել, որ անպտղության դեպքում առավել մեծ էր կանանց գործոնը։ Մինչդեռ ժամանակակից բժշկությունով ապացուցված է, որ տղամարդու գործոնը հավասարապես կարող է անպտղության պատճառ լինել։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով տղամարդու անպտղություն դրսևորվում է յուրաքանչյուր 5-րդ ամուսնական զույգի դեպքում։ Դատավճիռ է արդյոք տղամարդու անպտղությունը, որոնք են անպտղության հիմնական պատճառները, ինչ բուժում է այն ենթադրում։ Բժշկի մոտ զրուցել ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի ուրոլոգ-անդրոլոգ Կարեն Արզումանյանի հետ։ Հայաստանի ստատիստիկայի վերաբերյալ ստույգ տվյալներ չեմ կարող նշել, բայց Եվրոպական ասոցիացիայի մեր ուղեցույցների ստատիստիկան ցույց է տալիս, որ տղամարդու ֆակտորով պայմանավորված անպտղությունը լինում է մինչև 50% դեպքերում։ Այսինքն, այն զույգերը, որոնք տառապում են անպտղությունից, երբ սկսում ենք նրանց հետազոտել, մոտ կեսի մոտ հայտնաբերվում է տղամարդու ֆակտորով պայմանավորված անպտղություն։ Մոտ 40% դեպքերում զույգի անպտղության պատճառը լինում է հենց տղամարդը, և ևս 10% դեպքերում հանդիպում են թե տղամարդու ֆակտորով պայմանավորված, թե կնոջ ֆակտորով պայմանավորված անպտղություն։ Ի դեպ նշեմ, որ վերջի տարիների տենդենսը քիչ փոխվում է, արդեն լինում են դեպքեր, երբ որ մայրիկը իր տղային է բերում հիվանդանոց հետազոտվելու անպտղության կապակցությամբ։ Այսինքն այդ մշակույթը կարողացել ենք ձևավորել, որպեսզի կոտրել այդ կարծրատիպը։ Երևի թե այո, քիչ-քիչ ստացվում է։ Շատ լավ, դոկտոր, իսկ ինչով է պայմանավորված հիմնականում տղամարդկանց անպտղությունը, որոնք են այսպես ասած նպաստող ազդակները։ Անպտղության պատճառները բազմազան են, սկսած վնասակար նյութեր օգտագործելուց, սխել, խմել, այլ նյութերի օգտագործում, թմրային նյութեր եւ այլն, վնասակար աշխատանքից, քիմիական նյութերի հետ աշխատանք, ներկա նյութերի հետ աշխատանք եւ այլն։ Լինում են դեպքեր, երբ պատճառը գենետիկ մուտացիաներն են, երբ որևէ զարգացման արատներն են, արտաքին սեռական օրգանների արատները, սերմնատար ուղիների արատները եւ այլն։ Այսինքն ժառանգական նախադրամադրվածության ֆակտորը եւս այստեղ գործում է։ Ժառանգական բնույթի խանգարումները միանշանակ պետք է հաշվի առնել, նրանք կազմում են բավականին քիչ տոկոս դեպքեր, բայց ամեն դեպքում մենք պարտավոր ենք դրանց հաշվի առնել։ Դուք նշեցիք հիմնական պատճառները, թե որոնք են ազդում անպտղության վրա տղամարդու, իսկ ինչ է ցույց տալիս ձեր պրակտիկան, դոկտոր, հիմնականում այ ձեր պրակտիկայի ընթացքում հանդիպած պացիենտները, ինչ որոնք են եղել նպաստող գործոնները։ Նպաստող գործոններից են եղել ամենաշատը, որ հանդիպել եմ, դա եղել են ինչ որ արատներ, որ նախկինում չի հայտնաբերվել։ Օրինակ, նախկինում տարած փոշտի շրջանի վիրահատությունները, ամորձու իջեցման խանգարումներ, որ եղել է մանկական հասակում, երեխան մանկական հասակում վիրահատվել է, նույնիսկ չի հիշում պացիենտը, որ եղել է այդպիսի վիրահատություն, հարցում ենք ծնողներից, նրանք են ասում, ամորձու չափերի, ձևի խնդիրներ են հայտնաբերվում, հայտնաբերվում է մի խնդիր, որի անունն է վարիկոցել է, դա ամորձու շուրջը տեղակայված երակային ցանցի լայնացումն է։ Նորմայում պետք է այդ երակային համակարգը ապահովի նորմալ արյան շրջանառությունը, որպեսզի սպերմատոգենեզի, սերմի ձևորման համար օպտիմալ ջերմաստիճան ապահովի, որը որ ավելի ցածր է, քան մեր մամլի ներքին ջերմաստիճանը։ Դա ապահովում է հենց այդ երակային ցանցով։ Երբ որ ինչ-ինչ պատճառներով այդ երակային ցանցը չի կատարում իր բուն գործը, առաջանում է խնդիր, որը կոչվում է վարիկոցել է, և հնարավոր է հայտնաբերել ուղղակի պացիենտին ֆիզիկալ զննման միջոցով։ Ցանկացած պաթոլոգիա, ինչքան շուտ ենք հայտնաբերում, այնքան ավելի հեշտ է ընթացքը։ Այս դեպքում ևս նույն տեխնոլոգիան է գործում։ Կհամաձայնեմ ձեր հետ, այո, գործում են նույն տրամաբանությունը, սակայն երբեմն հանդիպում ենք զավեշտալի դեպքեր։ Ունեցել եմ զույգ, ով ամուսնանալուց և սեռական կյանքը սկսելուց ընդամենը 3 օր անց դիմել է ինձ գանգատվելով անպտղությունից։ Ունենք հստակ սահմանված ժամկետ, մինչև 35 տարեկան զույգի պարագայում, կնոջ տարիքի մասին է խոսքը, 1 տարի ժամկետ է սահմանվում, որի ընթացքում զույգը պետք է ապրի իր սեռական կյանքով, ակտիվ, անպաշտպան, որպեսզի հավանականությունը մեծ լինի, որ կգրանցվի հղիություն։ Դրանից հետո, եթե հղիություն որևէ անգամ չի գրանցվել, ցանկալի է դիմել մասնագետի,
իդեպ նշեմ, որ մասնագետի դիմելուց պետք է դիմել թե տղամարդը, թե կինը, հետազոտությունները պետք է սկսել զուգահեռ։ Առհասարակ անպտղություն ասվածը թե կնոջ դեպքում, թե տղամարդու դեպքում հնչում է որպես դատավճիռ, ինչպես որ օրինակ քաղցկեղը։ Ուզում եմ այս կարծրատիպը ևս կոտրենք մեր հաղորդման շրջանակում, որ անպտղությունը այսօր զարգացած տեխնոլոգիաների պայմաններում ևս դատավճիռ չէ և հնարավոր է շուտ հայտնաբերելու դեպքում կանխել և ի վերջո դառնալ ծնողներ։ Միանշանակ դատավճիռ չէ, մեծ մաս դեպքերում այնքան պարզ ու հասարակ պատճառներ են լինում անպտղության, որ կարելի է ուղղակի պացիենտի հետ մի քանի րոպե զրուցելուց ընդամենը ֆիզիկալ զննում, արտաքին սեռական օրգանները զննում կատարելուց հասկանալ, թե խնդիրը ինչումն է։ Իհարկե որոշ դեպքերում առաջ լինում կատարել նաև լրացուցիչ հետազոտություններ, հիմնականում մենք կատարում ենք սերմի որակի քննություն, երբեմն անհրաժեշտություն է լինում հորմոնալ հետազոտություններ կատարելու, բայց մեծ մաս դեպքերում պատճառները շատ պարզ ու հստակ են, ու նույն ձև պարզ ու հստակ էլ կարգավորվում են։ Ընդհանրապես ինչ-որ կյանքի հետ կապված, ապրելակերպի հետ կապված խորհուրդներ տալով, որոշ դեղորայք նշանակելով, երբեմն փոքր վիրավիտական միջամտություն իրականացնելով, նույն նշեմ վարիկոցել էի կապակցությամբ, որ նշեցի, մոտ 40% անպտղությամբ տառապող տղամարդկանց մոտ պատճառ հայտնաբերվում է վարիկոցելը, որի վիրահատական միջամտությունը ներկայումս շատ հասանելի է և տևում է ընդամենը մի քանի րոպե, մինչև 30 րոպեում կատարվում է ամբուլատոր կարգով վիրահատությունը, պացիենտը գնում է տուն, մոտ 2-3 ամսվա ընթացքում սերմի որակը բավականին մեծ տոկոս դեպքերում կարգավորվում է և զույգը կարող է ունենալ հղիություն։ Առհասարակ կատարածված տեսակետ, որ մենք կանայք ստրեսի ենք ենթարկում ավելի հեշտ ենք կարողանում ստրեսից դուրս գալ, լացում ենք, արտացվում ենք և այդ կերպ փորձում ենք, գոռում ենք, հա, այդ կերպ մեր ստրեսից կարողանում ենք ինքներս դուրս գալ, բայց տղամարդիկ շատ դեպքերում ներս են գցում և կա նաև վիճակագրություն, որ ինֆարկտների, ինսուլտների մեծ մասը հենց այդ ստրեսի և այսպես ասած ներս գցելու հետևանքն է։ Այստեղ ստրեսը ինչ գործոն կարող է հանդիսանալ անպտղության վրա։ Ընդհանրապես սեռական առողջության վրա ստրեսի հոգեբանական ֆակտորը շատ կարևոր է, ոչ միայն օրգանիզմի վրա ինչ-որ ֆիզիոլոգիական ազդեցություն թողնելու տեսանկյունից, այլև բնականոն սեռական կյանք ունենալու տեսանկյունից։ Եթե մենք ասում ենք, որ զույգը պետք է լինի ակտիվ մեկ տարվա ընթացքում, դա իրենց ենթադրում է շաբաթական մի քանի անգամ նորմալ առողջ սեռական հարաբերություն ունենալ, սակայն եթե մարդը ծանոթաբերված է աշխատանքի վայրում, ունի ինչ-որ միջանձնային խնդիրներ, թե հարազատների, թե զույգի հանդեպ, առաջանում է մի իրավիճակ, երբ որ սեռական հարաբերությունը կարող է դառնալ հաճույքից պարտականություն, այդ պարագայում կորում է թե հաճախականությունների քանակը, թե որակի տեսանկյունից ենք տուժում ունենում, ու հավանականություն, որ բնական հղիություն կգրանցվի, իջնում է։ Իսկ չպաշտպանված սեռական հարաբերությունները ժամանակին ինչ ազդեցություն կարող են ունենալ հետագայում տղամարդու պտղաբերության վրա։ Շատ հաճախ ենք հանդիպում մեր հասարակության ընթացքում, որ հասարակության մեջ, որ հանդիպում ենք դեպ, երբ տղամարդը իրոք տեղեկ չի եղել, որ որևէ ձև անպաշտպան սեռական կապը մինչ ամուսնությունը կարող է հետագայում որևէ ձև անդրադառնալ իր պտղաբերության վրա, սեռական կրթության բացակայությունը մեծ խնդիր է մեր հասարակության համար։ Բոլորին հորդորում եմ ու խորհուրդ եմ տալիս, մինչ սեռական կյանքով ապրել մշտական զուգընկերոջ հետ, մեր հասարակությունը դա հիմնականում ամուսնությանն է վերաբերվում, մինչ այդ հետազոտվել կատարել սեռական ինֆեկցիաների սքրինինգ, որը որ բավականին պարզ հետազոտություն է, ու 1-2 օրվա ընթացքում պատասխանները պարզ է լինում։ Եթե դա չի կատարվել մինչև հղիության պլանավորումը, հորդորում եմ մինչև հղիության պլանավորումը դիմել համապատասխան մասնագետի, կատարել պարզ հասարակ հետազոտություններ և վստահ լինել, որ դուք չունեք որևէ սեռական ինֆեկցիա բորբոքում ու կարող եք հանգիստ շարունակել ձեր հղիության պլանավորումը։ Իսկ դոկտոր, հնարավոր է, ինչպես օրինակ կանայք, այնպես էլ տղամարդիկ մինչ ամուսնանալը դիմեն անդրոլոգի և պարզեն, որ օրինակ ունեն գործ ունեն անպտղության հետ և այդ անպտղության բուժման պրոցեսը հաղթահարեն, հետո նոր ամուսնանան կամ զուգահեռ դրան։
Իրականում, եթե հարցը վերաբերում է սերմի որակի ստուգմանը, մեր միջազգային ուղեցույցները խորհուրդ չեն տալիս սերմը ստուգել մինչ հղիության պլանավորում սկսելը և նույնիսկ մինչ այդ տարին լրանալը, որովհետև սերմի որակի ստուգումը իր մեջ պարունակում է սուբյեկտիվ կարծիքի մեծ տոկոս, այսինքն մեկ լաբորատորը կարող է տալ մեկ պատասխան, մյուս լաբորատորը ուրիշ պատասխան, ինչ որ շեղումներ լինում են։ Նույնիսկ շեղումները կախված են, թե պացիենտը ինչ է կերել, ինչ է խմել, մինչև հետազոտությունը ալկոհոլ օգտագործել է, թե ոչ։ Նույնիսկ եղանակը կա մի հետաքրքիր հետազոտություն, որը ցույց է տալիս, որ ամռանը սերմի որակը ավելի ցածր է լինում, որտեղ շոկ է եղանակը, օրգանիզմը ջրազրկվում է, սերմի որակը տուժում է։ Դրա հետ կապված խորհուրդ եմ տալիս ուղղակի պրոֆիլակտիկ սերմի որակի հետազոտություն չանել։ Պրոֆիլակտիկ կարելի է անել անամնեզի հավաքում, ֆիզիկալ զննում, անհրաժեշտության դեպքում ինֆեկցիաների սքրինինգ։ Դոկտոր, իսկ կան տղամարդկային անպտկություններ, որոնք ցավոք շտկել որևէ կերպ հնարավոր չէ։ Այդպիսի դեպքերի իհարկե կան, ցավոք սրտի դեռ կան։ Միգուցե տարիներ հետո բժշկությունը կհասնի այնպիսի նվաճումների, որ չենք ունեն այդպիսի խնդիրներ։ Երբ լինում է շատ ծանր դեպքերի անպտղություն, մեր վերջի հույսը դա տղամարդու ամորձու բիոպսիա կոչված հետազոտությունն է, որի ժամանակ ամորձուց կտոր է վերցում և միկրոսկոպի տակ մենք ման են գալիս սպերմատոզոիդները, որը որ կարող ենք վերցնել և կատարել արհեստական բեղմնավորում։ Շատ հազվադեպ լինում է դեպքեր, երբ օրինակ գենետիկ շեղումների դեպքում, երբ օրինակ ամորձիների իջեցման խնդիր է լինում երկու կողմից, այդ դեպքերում երբեմն լինում է, երբ որ նույնիսկ բիոպսիան անօգուտ է լինում, այսինքն սերմ չի հայտնաբերվում։ Իսկ բուժման ընթացքը հիմնականում անպտղության որքան է տևում, թե դա ևս խիստ կախված է դեպքից և պատճառից։ Ունեցել ենք դեպք, երբ պացիենտը դիմել է անպտղության գանգատով, բայց ուղղակի ֆիզիկալ զննման ընթացքում պարզ է դարձել, որ պացիենտը ունի ֆիմոզ կոչված խնդիր, այսինքն անդամի գլխիկը ուղղակի չէր բացում պացիենտի մոտ ու սերմը նպատակակետին չէր հասնում։ Հարաբերություն ունենում մեր տվյալ պացիենտը տեղակ չէր, որ դա խնդիրը, բայց հարաբերության վերջում, երբ տեղի ունենում սերմնաժայթքում, սերմը չէր հասնում դեպի հեշտոց արգանդ։ Կոռեկցիան տևել է մոտ 20-30 րոպե, վիրահատվել է պացիենտը, մեկ ամսից արդեն շարունակել է իր հղիության ստանդարտ պլանավորումը, մի քանի ամսից գրանցվել է հղիություն։ Ծանր դեպքերում տարիներ տևում են, այո, երբեմն անհրաժեշտություն է լինում օգտվել դոնորական սերմից այդ պարագայում, բայց դրանք կազմում են մոտ երևի թե 2-3% դեպքեր։ Դոկտոր, եւ վերջում ամփոփելով մեր զրույցը, ուզում եմ առադառնանք Իզմիլյան բժշկական կենտրոնին, ինչու դիմել Իզմիլյան բժշկական կենտրոն տվյալ դեպքում տղամարդկային անպտղության բուժման լավագույն արդյունքը ստանալու համար։ Իզմիլյան բժշկական կենտրոնի ուրոլոգիայի բաժանմունքը երևի թե Հայաստանում ամենամեծերից է, փորձի տեսանք նույնիսկ եւս ամենամեծ փորձը ունենք, մենք ամենամեծերից մեկը։ Վարիկոցել էի կապակցությամբ կատարող վիրահատությունները, երևի թե շաբաթական մոտ 5-6 վիրահատություն կատարվում են, ամորձու բիոպսիաներ կատարվում են, բոլոր անհրաժեշտ գործիքակազմը, թե ախտորոշման, թե բուժման համար մենք ունենք։ Շնորհակալ եմ, դոկտոր, շնորհակալ եմ ձեր խիտ գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Շնորհակալություն, լավ օր ձեզ։